Մեզ այստեղ տրված է մի քառակուսի, տեսնում եք դրա եւ երկարությունը եւ լայնությունը հավասար են x-ի, այսինքն բոլոր կողմերը իրար հավասար են, մենք անգամ կարող ենք այստեղ նշել, որ այս անկյուններն 90 աստիճան են, ահա 90 աստիճանի անկյուններ են բոլորը, ահա։ Եվ ես այս քառակուսու օրինակի վրա ուզում եմ հասկանալ, թե արդյոք քառակուսու մակերեսը եւ կողմը իրար համեմատական են թե ոչ։ Եվ եկեք սկսենք ուղղակի մի աղյուսակ կառուցելով, ահա, այսպեսի մի աղյուսակ կառուցենք երկու սյունակից բաղկացած։ Այստեղ կլինի մեր կողմը, կողմի երկարությունը, կողմի երկարությունը, ահա, երկարությունը, եւ այստեղ իհարկե սա x-ով է արտահայտված, այստեղ գրենք, որ սա x է, ահա, x է կողմի երկարությունը, եւ այստեղ մակերեսը գրենք, ահա, մա կերես, ահա, որը բնականաբար x-ի քառակուսի կլինի, x անգամ x, ահա, x քառակուսին կլինի մեր մակերեսը։ Այստեղ ես կարող եմ անգամ այս մակերեսը ցույց տալ, ահա, այս ամբողջը կլինի մեր մակերեսը եւ այն հավասար կլինի x-ի քառակուսու, ահա, մի քիչ լավ չի երևում այստեղ, գրենք այստեղ, որ այս մակերեսը x-ի քառակուսուն է հավասար, ահա։ Եվ մենք պետք է ուղղակի պարզենք, թե սրանք համեմատական են, թե ոչ։ Դրա համար ուղղակի x-ին տանք ինչ-որ արժեքներ, պարզենք, թե մակերեսը այդ պարագայում ինչի է հավասար, եւ հետո հաշվենք, արդյոք դրանք համեմատական են, թե ոչ։ Առաջին հերթին նշանակենք x-ը 1, 2 եւ 3, ահա։ Ուղղակի այս 3 արժեքների պարագայում հաշվենք մակերեսը։ Այստեղ x-ի քառակուսին հավասար կլինի 1-ի, այստեղ 2-ի քառակուսին հավասար կլինի 4-ի, եւ այստեղ 3-ի քառակուսին հավասար կլինի 9-ի։ Ահա։ Որպեսզի պարզենք, արդյոք սրանք համեմատական են, թե ոչ, պետք է դրանք իրար բաժանենք, բնականաբար այստեղ եւս մի շունակ ավելացնենք, այսինքն պետք է հաշվենք x քառակուսի բաժանած x-ի, այսինքն մակերեսը բաժանած կողմի երկարության արտահայտությունը։ Ահա, եկեք դա առանձին այստեղ գրեմ, որ մակերեսը պետք է բաժանենք կողմի երկարությանը, ահա, կողմի երկարությունը պետք է բաժանենք, որպեսզի պարզենք, արդյոք սրանք համեմատական են, թե ոչ։ Եվ սա հավասար է բնականաբար x-ի քառակուսին, եկեք կապույտով սա գրենք, ահա, x-ի քառակուսին բաժանած x-ի, ահա։ Ուղղակի հիմա կատարենք գործողությունները, այստեղ 1-ը բաժանած 1-ի հավասար կլինի 1-ի, ահա, 4-ը բաժանած 2-ի հավասար կլինի 2-ի, եւ 9-ը բաժանած 3-ի հավասար կլինի 3-ի։ Ահա, տեսնում եք, որ հաստատում չէ սրանց հարաբերությունը, այսինքն սրանք իրար համեմատական չեն, երբ մեկը փոխվում է, մյուսը չի փոխվում նույնքան անգամ, եւ դրա պատճառով x-ի քառակուսի բաժանած x-ը հավասար չի լինում միշտ նույն թվին։ Ինչը շատ պարզ է, հասկանալի է ինչու է դա այդպես, քանի որ եթե մենք x քառակուսին բաժանում ենք x-ի, մեզ մոտ ի՞նչ է ստացվում։ Մեզ մոտ ուղղակի ստացվում է x, այսինքն սա միշտ հավասար է լինելու x-ի, ամեն անգամվա համար մենք կարող ենք ասել, որ սա հավասար է x-ի մեր նշանակած թվին, այսինքն սրանք իրար համեմատական չեն, տրամաբանական է աճը, բայց համեմատական չեն, եւ մենք կարող ենք գրել, որ ահա այս արժեքը միշտ փոփոխվում է, այսինքն համեմատական չեն մակերեսը եւ կողմի երկարությունը, ահա, համեմատական չեն, ահա,